Բարև ձեզ, Արմդելի եթերում հարցազրույցն է։ Այսօրվա իմ հյուրն է Երկիր Ծիրանի կուսակցության նախագահ, փաստաբան Զարուհի Փոստանջյանը։ Տիկին Փոստանջյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ 3 սեպտեմբերի 27-ն էր եւ 3 լրացավ պատերազմի, Արցախյան 44-օրյա չարապաստիկ պատերազմի 1 տարին։ Բայց ինչ այդ թեմային անցնելը, կուզենայի անդրադառնալ սեպտեմբերի 21-ին անկախության տոնակատարությանը, որը կազմակերպվեց Հանրապետության հրապարակում և վարչապետի բնորոշմամբ կրում էր գունագեղ և լայնամասշտաբ տոնակատարություն, հա անվանումը, ձևակերպումը տրվեց այդպիսի։ Բազմաթիվ բողոքներ եղան զոհվածին ծառայողների ծնողների կողմից, նրանք դեմ էին այդ միջոցառման անցկացմանը։ Բայց իշխանությունն ասում էր, որ անկախության տոնը պետք է նշել և նաև հանուն նախատակների հիշատակի, ովքեր իրենց կյանքը զոհեցին հանուն այդ անկախության։ Ինչպիսին է ձեր կարծիք, արդյոք այդ օրը պետք է նշվեր այդ ձևաչափով, այդ ծրագրով, թե։ Իհարկե մենք մեր տոնները պետք է նշենք, բայց քանի որ այս գործող իշխանությունը մեզանից օտարեց մեր տոներից ամենակարևորը, Մայսյան հաղթանակի տոնը, Շուշի ազատագրման տոնը, այսինքն մեզանից նա օտարեց այդ հիմնական մեջ տոնը, որովհետև եթե մենք նայում ենք հետ հայացքով մեր պատմությանը, առաջի անգամ չէ, որ մենք ազատագրել էինք հայրենիք երկար ժամանակ պետականություն չունենալուց հետո, և առաջին անգամ Հայաստանի Հանրապետության դրոշը ծածանվում էր շատ ավելի ընդարձակ մեր պատմական հայրենիքում, քան մինչ այդ էր, այսինքն մինչև 1992 թվականը, երբ սկսեցինք արդեն մեր ազատագրական արշավը դեպի Կասպիստով, այդ մեր տոնը նա մեզանից օտարեց, և այս իշխանությունը, որը իհարկե մեր իշխանությունը չէ, իրավունք չուներ այդպիսի նախաձեռնությամբ հանդես գար, որովհետև նա նաև չպիտի լիներ որպես իշխանություն, այսինքն ժամանակի մեջ մենք նրանց արդեն պետք է վաղուց ազատված լինեինք, բայց պարզվեց, որ ոչ միայն վաղուց ազատվել ենք, այլ նա կարող է նաև մեզ ծաղրել և այդպիսի և համերգ կազմակերպել, և բացի այդ նաև հանդգնել, գնալ եռաբլուր և պղծել մեր սրբությունը, և բացի այդ նաև 3 է նա գաղտագողի գնացել եռաբլուր առավոտ լուսաբացին, չգիտեմ ժամը քանիսին է նա այնտեղ եղել, բայց առավոտ լուսադեմին գնացել է, իհարկե նրան ուղեկցել են այդ իր թիկնապահները և կարմիր բերետավորները, թիկնապահները և ինչ-որ ճամպրուկներ էին հետները, ես լուսանկարները տեսա, այսինքն դավաճանները, գողերը, գործակալները, ցեղասպանները նորից մեր հայրենի հողը պղծում են և ինչ-որ տեղեր նաև թքում են մեր հոգիների մեջ, հետևաբար նրանք իհարկե իրավունք չունեին Հանրապետության հրապարակում կազմակերպեին համերգ, ոչ թե նրանք տոն էին կազմակերպել, այլ նրանք իրենց համար համերգ էին կազմակերպել, այն էլ մեր գումարներով, պետական բյուջեի գումարներով, իհարկե դա պետք է տեղի չունենար, բայց ես փորձեցի իմ բողոքս արտահայտել առավոտ սեպտեմբերի 21-ին, ես հայտարարել էի, որ լինելու եմ եռաբլուրում և թույլ չեմ տալու, որպեսի թուրքը պղծի մեր սրբությունը, իհարկե նրանք նախապես արդեն միջոցներ էին ձեռնարկել, բայց դա կարևոր չէ, կարևորը այն է, որ մենք մեր խղճի հետ պետք է հանգիստ լինենք, մեր պապերի արդարությունը վերականգնելու համար, վաղում իսօր մենք բոլորս հանդիպելու ենք, չէ, մեր պապերի, տատերի հետ, ովքեր ցեղասպանության այդ ահավիրքից փրկվածներն էին, նրանք թողել են իրենց հայրենիքը, մենք իրենց նաև ժառանգները լինելով պարտավոր ենք, չէ, բարձրացնենք խնդիրները և արդարության համար պայքարենք, և արդարությունը և իհարկե պատժելն է մեղավորներին և նաև հատուցում ստանալն է, իսկ հատուցումը առաջի հերթին մեր հայրենիքի տեսքով վերադարձն է, մենք վերադարձրել ենք մեր
բռնազավթված հայրենիքի մի մասը շուրջ 30 տարի առաջ, եւ այս գործող իշխանությունը եկավ եւ այդ մեր բռնազավթված, ազատագրված, բռնազավթումից հետո ազատագրված հայրենիքը փաստորեն դավադիր պայմանավորված պատերազմով հանձնեց Թուրքին։ Տիկին Փոստանջանի դեպ սեպտեմբերի 21-ին Հանրապետության հրապարակում հյուրերի ցանկում կամ հյուրերի մեջ չկար ամենայն հայոց կաթողիկոսը։ Ինչու է դա ասել։ Դե, տեսեք, իրենք հիմա ուզում են Հայաստանը, այս պատմական նկարը շատ կարևոր պատմագրում է, պատմագրում մեր դավադիր պատմության եւ դավադիր պայմանավորվածությունների։ Հիմա որ մենք նայենք այս նկարի վրա, կտեսնենք եւ նախկինը, իդեմս Ջանգիրյանի, այսինքն Ջանգիրյանը մարմնացումն է նախկին բոլոր արատների, թե ընտրակեղծիքների, թե մարդկանց նկատմամբ կտանքների, թե քաղաքական հետապնդումների, ամեն ինչի մարմնացումն է։ Տեսեք, նախկին ներկան տեսնում եք, ներկան ովքեր են, այս զույգը ներկան, որը պայմանավորված պատերազմ իրականացրեցին եւ ցեղասպանությամբ հանձնեցին մեր հայրենիքը։ Եվ ինչ որ չափով կողքի նստած այն գեր մարդը, կլորի կարմիր դեմքով, դա էլ այո, ցանկանում են ստեղծել ստեղ ապագան։ Հիմա վերադառնանք ինչու ներկած չէր մեր հոգևոր թեմի առաջնորդը, որը շատ կարևոր է մեր համար, անկախ նրանից ես ինչ վերաբերմունք ունեմ անձի նկատմամբ, բայց այնուամենայնիվ հոգևորականության նկատմամբ եւ ընդհանրապես մեր հոգևոր առաջնորդության նկատմամբ, որովհետեւ դա նաեւ ինչ որ չափով մեր ինքնության հետ կապ ունի։ Եվ այստեղ եթե բացակայում է, ինչ են ուզում անել։ Այս մարդը միջազգային օլիգարխիայի ներկայացուցիչն է, այս կլորիկ գեր մարդը, թամբլիկ, որ պարբերաբար հանդես է գալիս որպես խոհարար, ճաշը պատրաստում, տապակում է, գրտնակն է ձեռք վերցնում եւ պահպահակ է ուտում մանուկների հետ։ Այս մարդը այդ ապագային, որը նշել են քաղաքական օրակարգում, աշխարհակաղաքական օրակարգում, սա էլ այդ ապագայի ներկայացուցիչն է։ Ապագան Հայաստանի մասով պետք է լինի ապազգային։ Ապագան չպետք է ունենա հոգևոր առաջնորդություն, դարերով եկած մեր ապագան չպետք է ունենա Աստված, այսինքն մարդիկ պետք է չմտածեն, որ գոյություն ունի Աստված, գոյություն ունի հայրենիք, գոյություն ունի հայ ազգ, ապագան պետք է լինի միայն ստամոքսի միջոցով։ Այսինքն ես հենց այնպես չնշեցի, որ այս մարդը գնում է ինչ որ կոտլետներ է պատրաստում կամ գրտնակը վերցնում է իր ձեռքը կամ պաղպաղակ է ուտում։ Ապագան ուզում են ասեն, որ միայն ստամոքսի միջոցով պետք է դուք ընկալեք այստեղի բնակիչները։ Պետք է թողեն փոքր տարածք, շատ փոքր, շուրջ 10,000 քառակուսի կիլոմետր, որտեղ պետք է լինեն բնակիչներ։ Շատ լավ կլինի, որ այդ բնակիչները չունենան հոգևոր առաջնորդներ, չունենան ազգային առաջնորդներ, չունենան մայրենի լեզու, լեզվի նկատմամբ է պետք է լինի ոտնձգություն, չպետք է ունենան իրենց ազգային համալսարանները, կրթօջախները, դպրոցները, հենց այնպես չեն, որ ազգային մեր համալսարանները ուզում են դնեն արջուրթի այդ շենքերը, որոնք ոչ միայն շենք են, դա մշակույթ է, դա քաղաքակրթություն է։ Այսինքն դրանք օտարում են, որ դու չունենաս, կտրված լինես ամեն ինչից, իսկ Արցախը մեր արմատներն են։ Տատիկն ու պապիկ Արցախում այդ հուշարձանը, մենք ենք մեր սարերը, դրանք մեր արմատներն են, մեր ինքնությունն է, մեզ կտրում են ամեն ինչից։ Հետո Սյունիքը, Սյունիքն էլ իր հերթին կարևոր նշանակություն ունի թուրքական ծրագրի համար։ Դուք նշեցիք, որ ուզում են թողնել 10,000 քառակուսի, հա՞։ Նկատի ունեք, որ նոր տարածքներ են հանձնվելու Սյունիքի մարզից կամ Սյունիքի մարզամիջոցով, ինչպես շատ քննարկվում է։ Սյունիքի մարզ, ի՞նչ նկատի։ Մենք գիտենք Սյունիքի մարզ, չէ՞, այդպես ենք մենք ընկալում, ճանաչում, որպես վարչատարածքային միավոր, բայց իրենց հայտարարությունները Զանգեզուր է։
Եվ Զանգեզուրը իր մեջ ներառում է ոչ միայն Սյունիքի մարզը, Գեղարքունիքի մարզից հսկայական հատված, Վայոց ձորի մարզից հսկայական հատված, ընդհուպ մինչև Արարատի մարզից հատված։ Այսինքն ոչ միայն Տիգրանաշենը, այս տեսեք մի մեծ կտոր իրենք այդպես են պատկերացնում Զանգեզուր կոչված Ալիևը, որ հայտարարում է, իսկ Էրդողանն ասում է Զանգեզուրի միջանցք։ Այսինքն դա ոչ միայն Սյունիքի մարզն է, դա ոչ միայն մի ճանապարհ է, դա հսկայական Հայաստանի ցանկանում են թողնել ընդամենը 10,000 քառակուսի կիլոմետր տարածք, նվազ բնակչություն, որը ազգային բնակչություն չէ, խոսում է թուրքերեն, չգիտեմ այլ լեզուներով, բայց պետք է սպասարկի վերջ ի վերջո, ցանկությունն է այն է, աշխարհի միջազգային օլիգարխիայի, որ այստեղ թող լինի միջին արևելքի օֆշոր, լինեն բանկային համակարգեր, ֆինանսական ինստիտուտներ եւ մի բնակչություն, որը սպասարկի այդ ֆինանսական ինստիտուտները, չպիտի լինի ազգային պետականություն այս տարածքում։ Հիմա այս ծրագիրը, այդ նկարը, որ մենք նոր նայեցինք, այդ մարդիկ սպասարկում են։ Եվ ցավը նա է, որ չեն խոսում, որ այդ ծրագիրն է իրականացվում։ Չեն խոսում, որ ինչու էր պետք պատերազմով հանձնել Արցախը, որպեսզի չունենանք զինված ուժեր, ասեն զինված ուժերը կոտորված են, որպեսզի մայրերը այդ ցավից ելնելով ասեն, որ մեզ պետք չէր այդ Արցախը, հանձնեք Արցախը, ամեն ինչը պատրաստվել արվել է, որպեսզի մենք ազգային պետականության այդ մեր ցանկությունը մեր մեջ սպանեն։ Հիմա դա ենք մենք տեսնում։ Ասում եմ, մենք ազգային իմունիտետ չունենք, որպեսզի կարողանայինք դիմակայել կամ հակասել այս պրոցեսներին։ Պատկերացրեք, մենք ազգային իմունիտետ ունեցել ենք, այնպես չէ, որ չենք ունեցել, որովհետև եկեք նայենք արդյունքների մասին, մեր համար հետևանքներ, թուրքերի համար արդյունքներ։ Իրենք ասում են, մենք ունեցել ենք արդյունքներ, իրենց արդյունքները բավական, պատկերացրեք, իրենք կրվել են վարձկանների, թուրքական հսկայածավալ աջակցության, գումարած նոր տեխնոլոգիաների, այդ բայրակթարները, մնացած անօթաչուները, այս ամեն ինչը իրենց կողմից հնարավորություն է իրենց ընձեռել, ունենալ ընդամենը 44 օրվա պատերազմի ընթացքում ընդամենը 3 շրջանի նվաճում, մնացածը ձերք է բերվել ուղակի դավադիր ստորագրությամբ։ Մենք եթե դուրս չգայինք Քարվաճարից, այնտեղ հնարավոր չէ, թուրքը չէր կարող մտնել, մենք չպետք է դուրս գայինք։ Պարոն Հաշինյանն ասում է, որ ինքը փրկել է 25,000 զինվորի կյանք, խափել է, հիմա տեսեք, ինքը մեզ խափել է, պատերազմը էլի, այսինքն դուք բացեցիք թուրքի ախորժակը, ախորժակը նրա բացել է, գրգռել է ախորժակը, այս ախորժակի բացման դեպքում նա ավելին է ցանկանում եւ հենց այդ ցանկությունների մասին է անընդհատ հայտարարում է։ Այսինքն մենք այնտեղից դուրս եկանք, մենք իրավունք չունեինք, մենք պետք է պայքարեինք, ամեն ինչ արվեց, որպեսզի այդ 44 օրերի ընթացքում այդ պայմանավորված պատերազմը կյանքի կոչվի։ Մենք այս ընթացքում իհարկե եւ դիվանագիտության մեջ ենք բացթողումներ ունեցել, բացթողումներ չէ, նույն դավադրությունը այդ ոլորտում է եղել, եւ այստեղ ամենացավալին նա է, որ այս պայմանավորվածությունները ըստ էության ձեռք են տվել բոլոր աշխարհակաղակական կենտրոններին։ Եթե այդպես չլիներ, իհարկե որ ցեղասպանություն է տեղի ունենում, մշակութային ժառանգություն են ոչնչացնում, այդ մասին կարող էին աղաղակել բազմաթիվ միջազգային կառույցներ, բայց դա տեղի չի ունեցել։ Ուրեմն մենք հանգում ենք այն եզրահանգմանը, որ եղել է բավականին լայնա խո պայմանավորվածություն, որը հանգեցրեց այս վիճակին։ Իմունիտետը ունենք, ուղղակի ես պետք է հորդորեմ մեր քաղաքացիներին, որ եկեք մենք սա դիտարկենք որպես 1890-ական թվականների սկզբին, որ եղան
կոտորածներ Արևմտյան Հայաստանում, սա դիտարկենք որպեսզի այդպիսի կոտորած եւ եկեք կազմակերպենք, որ թույլ չտանք 1915 թվականը նորից կրկնվի, որովհետեւ դա սպասվում է մեզ, այսինքն ակնհայտ է, որ ցանկություն կա այդ ցեղասպանության միջոցով տարածաշրջանում նոր քաղաքական քարտեզ ձևավորել եւ այդ միջոցով նորից մեզ սրի քաշելով գծել նոր քաղաքական քարտեզ։ Մենք կարող ենք պատրաստվել։ Այնպես դաշնակիցներ արդյոք ունենանք։ Գիտեք, դաշնակիցը գալիս է ի հայտ այն ժամանակ, երբ դու կոնկրետ հստակ քաղաքական հայտ ես ներկայացնում։ Եթե դու այդ հայտը չպետք է ներկայացնես, քո հայտ ներկայացնողը Թուրքի հարչն է, որ Էրդողանի ներկայացուցիչների հետ Բաթումում մի քանի ժամ բանակցում է, հետո մենք դրա մասին իմանում ենք Վրաստանի վարչապետից, որ ցանկություն է հայտնել, խնդրանք է ունեցել, որ Էրդողանի հետ առանձին հանդիպի։ Այսինքն, եթե քո քաղաքական առաջնորդությունը դու վստահում ես կամ թույլ ես տալիս, կամ նույնիսկ չթույլ վստահելով, բայց թույլ ես տալի, տեսանք այս տեսարանը, այս մարդկանց, ապա մենք նորից ենք կոտորվելու։ Հիմա իմ խնդիրը նա է, որպեսզի հասկացնեմ մեր հանրությանը, որ չի կարելի այսպես շարունակել։ Մեր խնդիրը պետք է լինի կազմակերպել ժամանակավոր կառավարություն, ոչ այս կուսակցությունը, ոչ այն կուսակցությունը, պարտադիր պետք է լինի ազգի երևելիներից կազմված ժամանակավոր կառավարություն։ Մենք ունենք ազգի երևելիներ, որովհետև բոլորը կարծես թե ինչ որ ճամբարի են անդամակցում, հասարակության ընդհանուր հարգանքը կամ սերը վայելող մտավորականություն ունենք արդյոք։ Եկեք մտավորականության մասին չխոսենք, մեզ հիմա պետք են քաղաքական եւ ռազմական լուծումներ։ Մտավորականները իրենց հերթին ժամանակի ընթացքում որոշ բաներ արել են, որոշ անգամ նաեւ լռել են, որովհետեւ մենք խնդիր ունենք նաեւ մեր կրթության հետ կապված եւ նաեւ մեր մշակութային զարգացման հետ կապված։ Ոնց ասեմ, երեք չէ առաջ օրը ես գնացի Պանթեոն, Պանթեոն հաճախ եմ լինում, Կոմիտասի ծննդյանօրներ, եւ իհարկե ծաղկներ կային, բայց չկար պետական մոտեցում, եւ վերջը մենք որպես մտավորական եւ մշակույթի ազգ որտեղ ենք մենք, որտեղ են մեր մտավորականները, մեր մշակույթը, մեր քաղաքապետարանի մշակույթի բաժինը, որտեղ են վերջի վերջո։ Պարզվում է այս 30 տարիների ընթացքում մենք այդտեղ հսկայական բաց թողում ենք ունեցել, բայց ես ուզում եմ նորից շեշտել, որ եւ 2016 թվականի պատերազմը եւ 2020 թվականի պատերազմը մենք 16-ին կանգնեցրեցինք, չթույլ տվեցինք, որ թուրքը առաջ գա, ընդամենը մի քանի 100 հեկտար էր, որ նա գրավել էր, բայց կարող ենք նույնիսկ դա էլի հետ ազատագրել։ Այս 20 թվականին մեր զինվորները, այդ երեխաներն են պաշտպանել մեզ եւ պաշտպանել են պատվով, իրենց կյանքը զոհաբերելով, բայց քանի որ եղել է պայմանավորված պատերազմ, մենք դրա համար ենք հետ քաշվել, ոչ թե նրա համար, որ մենք պարտվել ենք։ Իսկ այդ 18-20 տարեկան երեխաներին դաստիարակել են մեր ուսուցիչները, հետեւաբար մենք ունենք այդ խավը, մենք ունենք այդ մտավորականությունն էլ ունենք, բայց դրա իրենց խնդիրը չի այս պահին։ Այս պահին խնդիրն է քաղաքական եւ ռազմական առաջնորդության։ Այս մարդիկ, այդ առաջնորդությունը, ովքեր որ այստեղ նստած էին այս նկարի մեջ, որ մենք ցույց տվեցինք, դրանք մեր առաջնորդները չեն։ Այն ապագան, որ ես նշмарեցի, այդ թմբլիկ խոհարարի, այսինքն սա խոհարար է աշխարհակաղակական խոհանոցի, այս խոհարարը թույլ չտվեց, նրան նշանակել էին այստեղ, որ հանգարց ոչ մի ռազմական գործիչ իր վրա չվերցնի պատասխանատվություն եւ հրթիռներին հրահանգ չտա, որպիսի հրթիռներ արձակվեն այդ գազամուղի, նաֆտամուղի եւ գազամուղի վրա։ Այսինքն
անընդհատ 44 օրերի ընթացքում ոչ մեկ խնդիր չունենա, որ այդ նավթն ու գազը չի հասնելու Եվրոպա։ Այս մարդը դրա երաշխավորն էր։ Հիմա այս մարդուն այդ նույն խոհանոցում աշխարհաքաղաքական այս խոհարարին ուղարկել են Հայաստան, որպիսի այդ խոհանոցի համար պատրաստի նոր ուտեստ, նոր ուտեստ Հայաստան մի գուցե անունով, բայց շատ փոքր տարածքով ֆինանսական օֆշոր ձևաչափով, այսինքն քաղաքական ծրագիրը դա է այս խոհարարին, որ ուղարկել են այստեղ, բայց մենք պետք է հասկանանք բոլորս միասին համուր ուժերով, միասնական բռունցքով, ոչ է, չենք թույլ տալու։ Եղավ նման մի բան 1915 թվականին, երբ աշխարհի խոհանոցում առաջի աշխարհամարտն էր, այդ խոհանոցում մեզ ասեցին ինչ-որ հետագայում, որ ինչ-որ մի հայկական օջախ ձեզ կտանք, դրանով գնացեք, բավարարվեք, սահմանափակվեք, հետո մի հրաշքով մենք ստեղծեցինք այս հանրապետությունը, հանրապետություն, որի տարածքը ավելի մեծ էր, բայց որից քեմալաբոլշևիկյան պայմանավորվածություններով թողեցին այս մի փոքրիկը 29,000, հիմա էլ կա այդպիսի մի քեմալ, նոր 21-րդ դարյա քեմալ բոլշևիկյան ինչ-որ պայմանավորվածություն, որի քավորությունն էլ նաև Լոնդոնում է, այսինքն այս մարդուն, որ ուղարկել են այս խոհարարին։ Կա, դա մենք տեսնում ենք, դա մենք զգում ենք, դրա ասում եմ շոշափումը մենք տեսանք, որ այս մարդը երաշխավորեց, այսինքն մենք կարող ենք Տաուշյան դեպքերը, որ տեղի ունեցանք, մենք հանգիստ կարող ենք այդ բարձունքներից հարվածենք նրանց այդ անոթներին, որով սնուցվում են այդ բայրակթարներն են գնվում, իսրայելական այլ կամ նույն ռուսական այլ զինամթերք է գնվում, մենք կարող ենք դա չեզոքացնենք, բայց դա տեղի չունեցավ, որովհետև շատ լավ նայողներ էին նշանակել մեր բանակի և քաղաքական ծրագրերի վրա, որովհետև եթե այս նայողները չլինեին, իդեմս տեսանք Հնի, իդեմս Ջանգիրյանն է, Հնի այդ ամբողջ համակարգի մարմնացումը, ներկայի այդ զույգի Աննա, Նիկոլ, չգիտեմ Ալենը որքան ունի այդտեղ մասնակցություն, և իր զույգը, և նաև այդ գլխավոր խոհարարի աշխարհաքաղաքական, այդ գլխավոր դահիճի, այդ թմբլիկ, իբրև թե պահպաղակ է սիրում ուտել մանուկների հետ։ Տիկին Փոստանջան, թիմ ընտրություններն են մոտենում, իշխանությունը բավականին լուրջ է դրամադրված, հատկապես Սյունիքի մարզում, Վանաձորում են լինելու, Դիլիջանում, և տարատեսակ լուրեր են պտտվում, մասնավորապես Սյունիքի մարզի համայնքապետերի հետ կապված, որ իշխանությունը անպայման փորձում է թիմ ընտրություններում հաղթանակով, հա, թիմ ընտրություններից հաղթանակով դուրս գալ։ Ինչ է կարծում, ինչու է իշխանության համար թիմ ընտրություններում հաղթանակ տանել այդքան կարևոր, եթե խորհրդանակականում արդեն ապահովել են իրենց հաղթանակը։ Նախ եկեք ասենք, որ մենք մեր ազգային իշխանություն չունենք, բռնազավթած իշխանությունը ուզում է իհարկե ոչ մի տեղ չունենա դիմադրության ինչ-որ մի նշուլ, դա է, բայց այստեղ իրենք պետք է զավթեն ամեն ինչ, ավիրեն ամեն ինչ, վերացնեն ամեն ինչ, հատկապես գյուղապետերի և քաղաքապետերի միջոցով, որոնք այս պահին արդեն սահմանակից են ազերի թուրքերի հետ։ Պարզ է, որ այնտեղ պետք է լինեն այդպիսի գյուղապետեր և քաղաքապետեր, ովքեր որ պետք է աղուհացով դիմավորեն թուրքերին, դա հասկանալի է, և դրա համար է նա պայքարում, բայց եստեղ խնդիրը եկեք տեղափոխենք մեկ այլ դաշտ, մեր ազգը ինչ է ուզում, ուզում է, որ իրեն հանձնեն թուրքին աղուհացով, չէ՞ որ այդ թուրքը նույն թուրքն է, նայեք ինչ է անում այդ թուրքը, քաղաքակրթորեն իրեն ավելի մոտ մեկ այլ ազգի ներկայացուցիչների հետ, քրդերի հետ, ինչ է տեղի ունենում, այսինքն նույն հենց իր ազգի ներկայացուցիչների հետ բանտերում ինչքան թուրքեր կան այլախո, այլախո թուրքերը այսօր որտեղ են գտնվում, հետևաբար դուք
մեր համակարգը բռնակալական էր, բան չունեմ ասելու, այնպես չէ, որ ես ասում եմ այդպես չէր, բռնակալական համակարգի ներկայացուցիչը, ում օրոք, ում պաշտոնավարման օրոք եղունգներ են քաշել մարդուց, որպեսի ցուցմունք կորզեն, ում պաշտոնավարման օրոք իմ պաշտպանյալներին են կտանքների ենթարկել, դրա վերաբերյալ կա օրինական ուժի մեջ մտած, արդեն ոչ թե կա որոշում մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից, որ եղել է հայտարարություն խոշտանգման վերաբերյալ ընթացք չի տրվել, խոշտանգման փաստերն են ներկայացված եղել, այսինքն մենք նախկինում էլ էր բռնապետական, բայց հիմա այդ բռնապետական համակարգին ավելացել է թուրքական տարը, այսինքն թուրքական բաղադրիչը, հիմա թուրքական բռնակալություն է լինելու, եւ դուք ինչ եք ուզում եք այդ բռնակալության տակ ապրել, հիմնական իմ ուղերձը նա է, որ մեր հասարակությունը գյուղացի լինի, քաղաքացի լինի, եւ նաեւ այն բոլոր մարդիկ, ովքեր իրենց հրճակում են որպես ընդդիմություն, հենց հիմա այս արդեն մենք ուշացել ենք, բայց պետք չէ թույլ տալ, պետք է Նիկոլին հանել եւ շպրտել այդտեղից, պետք է Արմեն Սարգսյանին օր առաջ հանել եւ շպրտել այդտեղից, Ջանգիրյանին պետք է հանել եւ շպրտել, տեսեք, երեք իշխանության թևերը փորձել էին այդ նկարի մեջ պատկերեին եւ ասեին, որ այո, իշխանությունը թուրքական պատկանում է Հայաստանում, արդեն երեք իշխանությունը բաժանել ենք, դատական իշխանություն Ջանգիրյանն է, վերահսկելու գործադիր իշխանություն երկու մասով եւ նաեւ օրենսդիր վարչապետությունն եւ օրենսդիրությունը, քանի որ վարչապետական համակարգ է Նիկոլն է վերահսկում իր տիկնոջ հետ, բունկեր Էրատոյի հետ, եւ իհարկե մի հատ էլ դրա վերևում կանգնած, իբրև ոչ մի իրավունքներ չունեցող, բայց իրականում ամեն ինչը կարգավորող եւ ամեն ինչը տոնը տվողը, ծրագիրը տվողը, նույնիսկ մանրունքները մշակողը, ապահովագրողը, նաեւ Արմեն Սարգսյանին նշանակել են այդտեղ, այսինքն մեր մոտ բոլոր թևերը իշխանության զավթված են, հիմա տիմն է մնացել, որ մի քանի գյուղապետեր կան կամ համայնքների ղեկավարները հանդես եկան նաև հայտարարությամբ, որ պահանջում էին Նիկոլի հեռացումը, հիմա այդ բոլոր, ովքեր որ այդ մասով ունեն ստորագրություն, այսինքն դեմ են եղել, կարծիքը հստակ հրապարակել են, հիմա նաև այդ տեղական ինքնակառավարման վրա պետք է լինի նաև թուրքական ղեկավարում, սա է տեղի ունենում, դա պետք է թույլ չտալ, պետք է դրա դեմը կատարել գործողություններ, ապստամբել, չհնազանդվել, ամեն ինչ անել, եւ վերջ ի վերջո մենք ուժեղ ենք, այնպես չէ, որ ուժեղ չենք, մեր 18 տարեկան երեխաները պահել են սահմանը, թուրքը այդ իր թուրք հզորությամբ մենք կրվել ենք թուրքական բանակի դեմ, վարձկանների դեմ, մեր թիկունքից են նույնիսկ մտել, մեզ վաճառել են, ամեն ինչ արել են, բայց մեր երիտասարդները կրվել են 44 օր, եւ դրա այդ կրվի նաեւ արդյունքում ընդհանրապես 3 շրջան են նրանք գրավել, Տիկին Փոստանջան, մնացածը հանձնել են ստորագրությամբ, մեր զրույցի վերջում, ի վերջո ի՞նչ եք կանխատեսում մոտակա մի քանի տարիների համար, ինչպիսին եք Հայաստանը տեսնում, այս քաղաքական զարգացումները, թե միջազգային, թե ներքաղաքական, հասարակության դրամատրությունները, ինչի են հանգեցնելու, ուր են մեզ տանում, ապագան ինչպիսին է լինելու։ Ինձ համար ապագան մտահոգիչ է, այնպես չէ, որ ես տեսնում եմ պայծառ ապագա, բայց ես չեմ հանձնվում, ես հանձնվող մարդ չեմ, այնպես չէ, որ ես կարող եմ ասել, որ հանձնվում եմ, իհարկե շատ մտահոգ եմ, իհարկե հասկանում եմ ինչ է կատարվում, իհարկե հասկանում եմ, որ այս պահին չունենք զինակիցներ, իհարկե հասկանում եմ, որ այս պահին մենք դեպրեսիայի մեջ ենք նաև, բայց հենց որ մի փոքր մեզ օգնեն, մի հատ զենք տան մեզ, այսինքն զենք ոչ մի, թե կուս այդ ավտոմատները, ավտոմատներով զինեն մեր
գյուղացիներին մեր դիրքերը մենք կպահենք, ոչ մի թուրք չի անցնի մեր կողմը։ Նույն այդ թուրքերը նրանք շատ են վախենում։ Այս պահի դրությամբ բավականին իրենց թիկունքը Սյունիքից հեռու է, եւ նրանց տանող բերող ուղեկցողը ռուսական ուղեկալն է։ Այսինքն նրանք վախում են նույնիսկ այդ իրենց ասած, որ եկել են արդեն, մտել են, չեն գրավել։ Իդեպ ասեմ, որ նույն Քաշաթաղի շրջանը էլի գրիչով է հանձնվել, այսինքն նրանք գրավելով չեն եկել այդտեղ։ Իրենց ուղակի տվել են, ասել են եկեք, ու եկել են, Նիկոլն է տվել։ Նիկոլը տվել է մի բան էլ դեռ թուրքական անուններ ասում, հրապարակում, որ իբրև թե դա թուրքական է։ Այդտեղ ոչինչ չկա թուրքական։ Մենք պետք է հասնենք միջև Կասպիս ծով։ Մեր խնդիրը դա պետք է լինի։ Իսկ եթե մենք դնում ենք մեր առջև նման քաղաքական ծրագիր, իհարկե մենք ունենանք նաև դաշնակիցներ եւ զինակիցներ, շատ են մեզ դավաճանել։ Եվ ֆրանսական լեգիոնով ենք մենք փորձել ազատագրել մեր հայրենիքը, եւ այդ ժամանակ են այդտեղ են մեզ դավաճանել, եւ ռուսական զորքով ենք փորձել, հասել են Կարին, թողել են Կարսը մի քանի անգամ, տվել են, առել են, հիմա էլ է նույնը։ Շուշին տվել են, բայց պետք է վերցնենք։ Պետք է վերցնենք եւ պետք է գտնենք մեզ դաշնակիցներ։ Եվ կան այդպիսիք։ Ուղղակի մենք պետք է ունենանք հստակ քաղաքական ծրագիր եւ ամբողջ հայությանը աշխարհով մեկ հանենք ոտքի։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Ես էլ շնորհակալ եմ։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրներ՝ Երկիր Ծիրանի կուսակցության նախագահ, փաստաբան Զարուհի Փոստանջանը։ Արմդելի եթերում հարցազրույցներ, հաջողություն։